Զինծառայողների հիփոթեկային վարկավորման բնակարանային ապահովման պետական աջակցության ծրագիրը հաստատելու մասին հարցը։ Զեկուցող պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյան։ Համեցեք, պարոն Պապիկյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանը ներկայացված կառավարության որոշումների նախագծերով առաջարկվում է ներդնել ծրագիր, որը կլինի քառափուլ եւ թույլ կտա մեզ թվով 2850 բնակշահառուների, որոնք պաշտպանության նախարարության ենթակայության ներքո ծառայած կամ մեր շահառու հանդիսացող քաղաքացիներ են եւ ըստ էության 2000-ականներից սկսած նրանք հանդիսանում են շահառուներ եւ այսօր այս խնդիրը եւ նրանց համար բնակարանային ապահովման հարցը լուծելու համար մենք նախընտրեցինք այս ծրագրի ներդրումը, որպեսզի տասնամյակներ շարունակ ըստ էության սպասած քաղաքացիները վերջապես լուծեն իրենց բնակարանային հարցը։ Նախատեսվում է ծրագիրը իրականացնել մի ֆինանսական աջակցության գործիքի միջոցով, որը կոչվում է հիպոթեկային վարկավորման գործիք։ Սա ենթադրում է, որ ֆինանսավորման 90%-ը կհատկացնի կառավարությունը բանկերի միջոցով, իսկ 10%-ը պաշտպանության նախարարության տարեկան ֆինանսավորման միջոցով։ Այն կենթադրի 4 տարվա ընթացքում, այն է 2027 թվականին 735 շահառուների բնակարան հատկացնելու ծրագիր, 2028 թվականին 812 շահառուների, 2029 թվականին 719 եւ չորրորդ փուլում 2030 թվականին թվով 584 շահառուների։ Սրանք մարդիկ են, որոնց հիմա ներկայացնեմ, որ կատեգորիաներին է վերաբերում։ Պաշտպանության նախարարության համակարգի բնակարանային պայմանների բարելավման հաշվառման ընդգրկված պայմանագրային զինծառայողների եւ քաղծառայողների, օրենքով սահմանված որոշակի հիմքերով զինվորական ծառայությունից արձակված նախկին զինծառայողների, զինվորական ծառայության հետ պատճառական կապով հաշմանդամություն ունեցող նախկին զինծառայողների եւ զոհված, մահացած զինծառայողների ընտանիքի անդամներին։ Սա ըստ էության լրջագույն հարց է, պարոն վարչապետ, որը լուծելու է այս մարդկանց սոցիալական ամենակարևոր հարցը, բնակապահովման հարցը, եւ որ կարևորն է, սրա մեջ կան անգամ 90-ականներից բնակշահառու հանդիսացող մարդիկ։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Պապիկյան։ Մի քանի դիտարկում։ Առաջինը, ճիշտ է, ծրագիրը ինքը դե յուրե եւ դե ֆակտո հիպոթեկային վարկ վերցնել եւ փակելու ծրագիր է, բայց վարկն էլ վերցնում եւ փակում է կառավարությունը, այսինքն մարդը շահառուն ստանում է տուն, ինչ որ մեխանիզմով ձեռք է բերում տուն, այսինքն մեխանիզմը հիպոթեկային է, բայց շահառուն ինքը ըստ էության չի առնչվում փող տալու պրոցեսի հետ։ Խոսք է գնում 2850 այն շահառուների մասին, ովքեր 90-ականներից դեռ իրենք կառավարության առաջարկով եւ կարգավորումներով ընդգրկվել են բնակարանների հերթացուցակի մեջ, սա շատ կարեւոր է։ Այն մարդիկ, ովքեր ընդգրկված չեն հերթացուցակի մեջ եւ հերթացուցակի մեջ ընդգրկվելով արձանագրվել է պետության պարտավորությունը այդ մարդկանց նկատմամբ։ Մենք կատարում ենք պետության ստանձնած պարտավորությունը։ Իհարկե, այս ընթացքում մենք այլ ձևերով, ես հիշում եմ 2019 թվականի Անվտանգության խորհրդի նիստում ես հանձնարարական տվեցի, հետո ինչ-ինչ հանգամանքներում հետո իմացա, որ այդ հանձնարարականի էությունը էականորեն փոխվել է եւ բայց մենք էլի եղել են շահառուների խմբեր, որ նախկինում հատկացրել ենք բնակարան, այսինքն խոսքը գնում է այն մեր զինծառայողների եւ զինծառայության հետ կապված սոցիալական որոշակի խմբերի ներկայացուցիչների մասին, ովքեր պաշտպանության նախարարության բնակարանի հերթացուցակում ընդգրկված են։ Այսինքն այդ հերթացուցակը ընդ որում նախկինում մենք մի X պահի փակվել է արդեն, հիմա այլ համակարգ է գործում, էլի հիպոթեկային ծրագրի համակարգ է գործում, որի վերաբերյալ մենք արդեն մի քանի որոշումներ կայացրել ենք եւ արդեն մի քանի հարյուր մարդ, թե 1000-ից ավել մարդ արդեն ձեռք 1000-ից ավելի մարդիկ, պարոն վարչապետ։ 1000-ից ավելի մարդիկ արդեն ձեռք են բերել այդ բնակարան, դա ուրիշ ծրագիր է։ Խոսքը այդ մյուս ծրագրով այս պահին ծառայության մեջ գտնվող զինվորականների մասին է։ Հիմա մենք խոսում ենք, կոպիտ ասած, մենք այս նախկին պարտքն ենք վերադարձնելու 4 տարվա ընթացքում եւ 4 փուլերով։ Այստեղ հաջորդ հարցը, որ ծագում է, հետեւյալն է, պարոն Պապիկյան, մենք ինչ սկզբունքով ենք որոշելու, որ առաջին տարում այ աննազգանուններ այս մարդիկ են ստանում, երկրորդ տարում այս, երրորդում այս, երրորդում, չորրորդում այս։ Այդտեղ սկզբունք կա, թե դեռ նոր պիտի որոշենք։ Պարոն վարչապետ, այս պահին գոյություն ունի սկզբունք, այսինքն այդ մարդիկ հերթացուցակում ըստ տարիների ընդգրկված են եւ նրանց հերթականությունը նաև Այսինքն իրանց հերթի համարով է։ Այո։ Այսինքն առաջինը ստանում առաջինը, երկրորդը, երկրորդը, երրորդը, երրորդը։ Տվյալ պահին հերթացուցակը ինչ տեսքով կա, այդ տեսքով մենք բաշխումը իրականացնելու ենք։ Հիմա հետևաբար այս տրամաբանությամբ սա նշանակում է, որ 2027 թվականին այս ծրագրից օգտվելու են եւ բնակարան ձեռք ենք բերելու առաջինից 735 հերթական համարով շահառուները, երկրորդ տարում 735-ից պլյուս 812 արդեն հերթական համարներով ու տենց մինչև վերջ։ Այսինքն մարդը այսօր արդեն այս որոշումից հետո ինքը կիմանա, երբ է իր հերթը գալու, որովհետև ինքը արդեն գիտի իր հերթական համարը ցուցակի մեջ եւ ըստ համարի տենց համարը ծրագիրը գնալու է առաջ։ Վարչապետ, հետեւյալ խնդիրն է, նախկինում եթե մենք գնայինք հին պրոցեսով, այսինքն ամեն տարի պետական հատկացված միջոցներով որոշակի թվով շահառուների խնդիրը լուծեինք բնակարանի գնման վկայականների միջոցով, դա շատ երկար կտևեր եւ տևում է, եւ դա այդ եմ ասում, մենք դա նախկինում արել ենք, որովհետեւ հիմա, բայց էլի պետական բյուջեն է հատկացնում այդ, այսինքն էլի պետությունն է անում, այլ մեխանիզմով ենք աշխատում, որը Հայաստանի Հանրապետության հիմա բոլոր քաղաքացիները այդ համակարգով են աշխատում, այն տարբերությամբ, որ քանի որ նշված շահառուների նկատմամբ պետություն ունի պարտավորություն, այդ նույնն ինչ որ քաղաքացին սովորաբար անում է, անում է կառավարությունը ընդհանուր առմամբ եւ կարծում եմ սա նորմալ է։ Եւ մենք այս թեման ֆունդամենտալ փակում ենք, ավարտում ենք այս թեման։ Այստեղ մի կարևոր նրբություն կա, 10 տարի բնակարանը վաճառքի ենթակա չի լինի։ Այո, դա էլ է կարևոր։ Սա կարևոր է նաև այն առումով, որ նախկինում ունեցել ենք դեպքեր, երբ մարդիկ այդ բնակարանի գնման վկայականը օգտագործել են, այնուհետև վաճառել ու ընտանիքը մնացել է առանց տանիքի։ Այո, այս շատ կարևոր նրբություն է, որովհետև նաև սոցիալական որոշակի կայունություն պետք է բերի ընտանիքներին, որ այո, իրանք բնակարան ունեն, ապրում են, բայց չեն կարող այդ բնակարանը 10 առաջիկա 10 տարում օտարել, ընդ որում բնակարանը իրանք են ընտրելու։ Իրանք են ընտրելու իրանց, բայց ինչ գներով, ինչ ստանդարտներով։ Պարոն վարչապետ, ստանդարտները հաշվարկված են ներկայումս Երևան քաղաքում եւ հանրապետության տարբեր մարզերում, որտեղ նրանք գրանցված են, շուկայական արժեքով։ Այսինքն միջինացված շուկայական արժեք կա։ Այսինքն մենք հիմա կարող ենք ասել, որ քաղաքացին կարող է ձեռք բերել այն բնակավայրում, որտեղ ինքը հաշվառված է։ Այլ կերպ մենք չենք էլ կարող ֆինանսավորել, պարոն վարչապետ, որովհետև ֆինանսավորումը տեղի է ունենում ըստ հաշվառման վայրի, այսինքն չի կարող դիցուք Սյունիքի մարզի Սիսիան քաղաքի բնակիչը Երևան քաղաքի գներով ստանալ բնակարան։ Հասկանալի, հասկանալի։ Հաշվառումը այլևս փոփոխության ենթակա չի, հաշվառումը կատարված պահից է հաշվարկվում նաև շահառուի։ Այդպես հաշվառված եղել են։ Այո, այո։ Այսինքն բանի պահին, հերթագրման պահին, հաշվառման հասցեն է հաշվի առնվում եւ այդ տրամաբանությամբ։ Այդ պահի դրությամբ, ընտանիքի անդամների թվով, կհիշեք, մենք տարբեր նամակների ենք բախվում նաև, երբ մարդկանց ընտանիքի թվաքանակ է փոխվել, բայց հաշվառված է եղել այլ թվաքանակով։ Սա ստատիկ է, սա չի կարող փոխվել։ Այո, այո։ Ու ամենակարևորը, մենք հնարավորություն ենք ընձեռել նաև ոչ միայն առաջնային եւ երկրորդային շուկաներից գնել բնակարաններ, այլև գնել բնակարան, որոնք օրինակ կարող են լինել նոր կառուցվող, այսինքն ինքը գնի իրավունքը, հետագայում ստանա բնակարանը։ Իմիջիայլոց այս տեղեկատվությունը ըստ մարզերի, ըստ բնակավայրերի, ինձ թվում է կարելի է կիսել նաև ոլորտի հետ, որովհետև ասենք օրինակ կարող է պարզվի, ենթադրենք ձեր Սիսյանի անունը տվեցիք, ես էլ Սիսյանի անունը տամ, կարող է պարզվի, որ Սիսյանում 2000 շահառուից 200-ը Սիսյանում են, շինարարը կարող է գնա, նոր շենք կառուցի, ասի ես առաջարկում եմ, այս գլխից պայմանավորվի, եւ սա շատ հետաքրքիր տնտեսական է, որովհետեւ այնուամենայնիվ եկեք ընդունենք, որ 2850 բնակարանը այդ փոքր թիվ չի։ Եթե պարզվի, որ 300, 400 կա, որ մի տեղում կենտրոնացված է, այդ շատ կոնկրետ ներդրումային նոր դաշտ է բացում եւ կարծում եմ, որ կարելի է շփվել ոլորտի հետ եւ մի հատ հասկանալ աշխարհագրություն, ինչ աշխարհագրություն կա եւ էդ էլ համեցեք։